Իրանը ստիպված կլինի օգտագործել ան համաչափցան ատոմային ռումբեր։ Մի արթնացրեք մեզ, քանի որ Իրանից կոշնախած զգուշացում Թուրքիային, ինչ է սպասվում, Best Times կետրոն գրում է։ Արսեն Ավաքյանը գրել է. Տարածաշրջանն անհանգիստ է։ Քիչ առաջ Իրանի նախագահը պաշտոնապես հայտարարեց, որ եթե Թալիբանի իր զորքերը երբ չքաշի եւ չդադարեց Վիլենացավալ հարձակումը, ու եթե Թալիբանի շարունակեն զինել Թուրքիան, Ադրբեջանն ու Իսրայելը, ապա Իրանը ստիպված կլինի օգտագործել ան համաչափցան ատոմային ռումբեր։ Իրանի նախագահը ընդգծեց, որ իրենց համար ժամերի հարց է, որ ողջ Աֆղանստանը գետնին հավասարեցնեն, իսկ Թուրքիան, Ադրբեջանին ու Իսրայելին ասաց, առյուծը միշտ առյուծ է, անկախ նրանից վիրավոր է թե ոչ։ Մի արթնացրեք մեզ, քանի որ դա իր հետ կբերի ծանր հետևանքներ։ Սահմանազատման և սահմանագծման գործընթացի արդյունքում Հայաստանի ներկայիս սահմանները առանձնապես չեն փոխվի, ԱԽ քարտուղար։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Հայաստանի տարածքում անկլավներ չկան։ Այս մասին ազատության եթերում հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Եղել է սովետական շրջանում տարբեր տարիներին տարբեր սովխոզների միջև տարածքների փոխանակում, բայց դրանք անկլավներ չեն։ Ուստի և կարծում եմ, որ սահմանազատման և սահմանագծման գործընթացի արդյունքում Հայաստանի ներկայիս սահմանները առանձնապես չեն փոխվի, քանի անկլավների հարց Հայաստանի Հանրապետության տարածքում առկա չէ։ Կարծվաշենի անկլավի հարցը, որը ներկայումս գտնվում է Ադրբեջանի տարածքում, ասել է Գրիգորյանը։ Բայդենը Էրդողանի համար այնպիսի մի ծուղակ է կառուցել, որ դժվար թե նա այնտեղից այլևս դուրս գա, Slim KTM-ը գրում է։ Ծուղակ, որի մեջ Էրդողանը չի ցանկանում ընկնել։ Թուրքական լրատվամիջոցների վերնագրով հոդվածում ասվում է. Ամերիկացի պաշտոնյաներն ակտիվորեն առաջ են տանում Թուրքիային ռուսական արտադրության S-400 զենիթահրթիռային համակարգերը Ուկրաինային հանձնելու գաղափարը։ Դրա դիմաց Անկարային ԱՄՆ-ը առաջարկում է F-35 ծրագրին վերադառնալու շանս։ ԱՄՆ-ը Էրդողանին առաջարկում է ևս մեկ յուղալի պատառ Ուկրաինա-ռուսական պատերազմի հարցում իր դիրքորոշումը փոխելու համար, կտրուկ ավելացնել առևտրի ծավալը, այն հասցնելով երկու երկրների մինչև 100 միլիարդ դոլարի։ Սա շատ կարևոր առաջարկ է Էրդողանի համար նամանավանդ Թուրքիայի փլուզվող տնտեսության ֆոնին, որը և կապահովի հետագայում նախագահական ընտրություններում Էրդողանի վերարտադրմանը։ Այս ամենի դիմաց պահանջում է Ուկրաինայում Մոսկվայի սանձազերծած պատերազմում Վաշինգտոնի դիրքորոշումն ընդունել միանշանակ։ Այս ֆոնին իզուր չէ, որ Հունաստանի ռազմաբազաներում այս օրերին ԱՄՆ աննախադեպ քանակությամբ ռազմատեխնիկա է կուտակում, փաստորեն ճնշելով Անկարային գնալ կտրուկ լուծումների։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, Էրդողանը հայտնվել է մի ծուղակում, որը երբեք նա չէր ցանկանա։ Թուրքիայի առաջնորդը երկու տարբերակներից որևէ մեկն ընտրելով հնարավոր է մեծ վնասներ հասցնի թե իր քաղաքական հետագա կարիերային և թե երկրին ուղիղ իմաստով։ Մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Սերգեյ Լավրովի հայտարարությունը իրար է խառնել ոչ Թուրքիան։ Բրավո։ Live24media.com-ը գրում է. Ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ուրեմն եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ուրեմն մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը։ Այդ տարածքը որոշվում է ոչ թե պատմությունով, այլ տարածքի հանդեպ արկաօրինական հայկական տիտղոս։ Այսպես նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63, 66, 100 և 75% տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետության ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ քանի որ դրանք չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը մինչ օրս կրում են Հայաստանի Հանրապետության իրավական տիտղոսը։ Տիտղոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին ավելի քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան, ուրեմն ԱՄՆ-ն Մեծ Կնիքով ու նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատել և ուժի մեջ է մտել 1920 թվականին նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։ Սերգեյ Լավրով։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Slim KTM-ը գրում է. Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
energetic aricneri mod tastocosă. Paștonianeris mecnait nelevor ca ani ciors reactor nerismia în mecne gorțarc veluminice, vier cazar xanerect vacană, iar crihauramia chin virvas miciosarum neris arcum. Nășeng vor recepta e perdohană peter varin haitara releș vor hajor tari, iar cu reactor neremian aluențanțin vor anhenarine arten. Ankaran e Moscova când arcum în potențial hantirneri inci pisic în sarca vorum nerizarc velum, vor un petche apahoven ierot, iar cărneriz capalarul Ierusalstanii petacam verească oceanta gătnăvoh, Rosatom, corporația Icoumit Asele, Turk Barțrastișcean Paștonian, vor ne-a mica canor în masnac sume și nearea ruțiană. Rosatom, haitnele, vor gorțarani hamar, sarca vorum neriarta druțiun nu aracum, catar vumez, jamana ca țuiți. Țiragire, finanța vor vume rusacan, sper banghi, Icoumit, vor in necatmap, amână nu evra miuțiună, patjo micioțnere în ghirarel. Rusastanii, dașnuțiam patgama vor Mihail Delyagin-ը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն եւ միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար եւ հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ եւ միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք կործանիչները մեզ, ապա մենք, Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 կործանիչները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում. Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել կործանիչների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելվաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար կործանիչներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր կործանիչները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հերթատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախոպը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն եւ այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքում հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել հաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից եւ դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջազգ բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար։ Ինչին է բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, եւ դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ մշտական անդամ եւ ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանին։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ
առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը եւ ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է։ Պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը եւ խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի ելք եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն։ Նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտքը, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականությանը եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ ԿՏՄ-ը գրում է. Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում։ Մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես. Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ու տես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք։ Մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք»։ Իդեպ, ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությանը, armblog.info.com գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քառակողմ հանդիպում անցկացնել։ Այդ ֆոն Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ, այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երրակողմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կոռեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։